որ այդ բոլոր քննարկումների հանդիպումների ընթացքում նախնական տարել դա եւս բացարձակապես չի մեկնաբանվում։ Այսի մի քայլ կարող է հենց այն, ինչ որ դուք հիմա նշում եք այդ պատճառով եւ այդ զուգերի մասին որևէ իրան այդ չի։ Դուք ասել միջազգային հակամարտող կողմերին փոփոխություններ պատկերացած, որ Հայաստանի Ադրբեջանի փոխած միանշանակայով այս հակված են ընդհանրելու, որ հետաքրված եւ շահագրգիռ չլինի ընդհանուր գործածված հարցերին, կարևոր է իր համար տարածաշրջանում կայունությունը եւ ուժը կդատաբարտի այդ քայլը եւ անկախությունը։ Իմ ասած հենց նա է, որ միջազգային հանրությունը պետք է մտնի Հայաստանի Հանրապետության սուրաբար փոխանակական վերաժողովի ձեռնարկման պետք է դսել մեր պատվիրակության ներկայ դա երեք ստուգումներն ես կարող չեմ կարծում, որ այնտեղ մի հեղափոխական բան կստացվի, այսինքն հիմնարար սկզբունքները չեմ կարծում, որ կստորագրեն։ Դրա հնարավորությունը միայն մեկ բանի մեջ է՝ թափանցիկացնել, հնարավորինս թափանցիկացնել այն փաստաթղթի էությունը, որը այսօր դրված է բանակցային սեղանին։